Ամենա փոքրն է ու խմբում դասվեց տարեկան։ Մենամարտ փուլին մրցում էի Արսենի հետ։ Ես այդ ժամանակ հիվանդ էի, բայց հնարավորինս փորձեցի լավ ներկայանալ։ Այս փուլի համար պատրաստել ենք մի շատ գեղեցիկ երգ։ Կոնտրաստ մի երգ ենք ընտրել։ Նինա Սիմոնի Feeling Good-ը, բայց այլ տարբերակով, ավելի շատ Jennifer Hudson-ի տարբերակով։ Ուրեմն վարակել ես ինձ, որտեվ այս երգը ամբողջովի երգում եմ տանում։ Այդ դրայվը, այդ վիճակը, ուզում եմ feeling good լինի։ Հուսով եմ լավ կստացի և դուր կգա հեռուստատի տողին և հանդիսատեսին։ Ռայսա մի հատ կրակ է, մի հատ էներջայզեր է, որը ինձ ամեն անգամ զարմացնում է։ Ամեն անգամ շատ դժվար է, երբ որ ուզում եմ խոսամ նախկին փուլից, որտև այնքան հուզված եմ լինում, որ ոչինչ չեմ հիշում։ Երկեր ընտրել Ռայսային որպես այդ էներգետիկ։ Այս փուլում երկելու եմ մի խենց, շատ խենց երգ, Paloma Faith-ից։ Trouble with my baby, հզոր մի հատ գործը, որ շատ իմ դուրս գալիս է, այս օրեմ ձեր տունը շատ կգա։ Ես ասել եմ, նոկաուտ այդ բառը մի քիչ, որ գիտես կռիվ ապան, բայց քո ձայնը հզոր ուզում եմ այդ նոկաուտ անի։ Կաշխատենք շատ լավ երգենք։ Ելույթը սկսում է Աննա Վարսեղյանը, այնուհետև շարունակում Ռայիս Ավանեսյանը։ Birds flying high, you know how I feel. Sun in the sky, you know how I feel. Drifting on by, you know how I feel. It's a new dawn, it's a new day, it's a new life for me, and I'm feeling good. In the sea, you know how I feel. River running free, you know how I feel. Blossom on a tree, you know how I feel. It's a new dawn, it's a new day, it's a new life for me, and I'm feeling good. Dragonflies are in the sun, you know what I mean, don't you know? Butterfly having the fun, that's what I mean. Sleep in peace until the day is done, that's what I mean. And it's your world, it's a new world, and I'm part of all, and I'm feeling good. Stars when you shine, you know how I feel. Skin of the pine, you know how I feel. Our freedom is mine, and I know how I feel. It's a new dawn, it's a new day, it's a new life for me, and I'm
and not in order of time. And I know I'm to the hero, and I want know I'm gonna zero. And I'm in the same ride, in the drama line, baby, baby. You tell my name, love me. I can't keep getting a wall and a web of nothing. And somebody save me. Somebody save me. I got a trouble with my baby. Trouble with my baby. Come on, come on, want to shake me. Somebody shake me. Somebody wake me. Somebody wake me. Այսպես սա այսօրվա նոկաուտ փուլի վերջին և ասեք, որ անկրկնելի ելույթներ, այս ծափահարությունները փաստում են հենց դա, իսկ թե ինչ կարծիք ունեն և ինչպես են տպավորված մեր մարզիչները, կլսենք հենց նրանցից Եվա Ռիվաս. Я хочу сказать, что это было очень достойное окончание сегодняшнего шоу. Раиса, ну, здесь, мне кажется, слова излишни. В принципе, она как в первый раз выступила, так и во второй, так и в третий. Замечаний никаких нет. Эта девочка, она уже вот все, это топ. Выше некуда уже идти. Все. Поэтому говорить тут что-то будет лишним. По поводу тебя, дорогая, вот по поводу тебя хочу поговорить. Ты что сделала? Скажи мне. Я вижу по человеку, когда он имеет талант, имеет многообещающий талант, еще пока не развитый. И вижу человека, который стремится и работает как проклятый над тем, чтобы усовершенствоваться и дотянуть до этого самого топа, да, который существует некий такой. Я знаю, предела усовершенства нет. В данном случае он есть. И ты туда дотянулась, дорогая. Просто еще немножко доработать. Но то, что ты сделала за такой промежуток времени, ты умница. И если ты за месяц добилась того, что ты сейчас нам показал, еще некоторое время, и тебе равных не будет. Շնորհակալություն, Եվա, Արմեն. Աննա ջան, շարունակիր աշխատել և կգամի պահ, որ դու այսպիսի սիտուացիաններում կլինես Ռայսայի դերում, իսկ Ռայսան ինձ համար ակնհայտորեն հաղթող է այս փուլում։ Շնորհակալություն, Հայկո։ Բրավո իմ ընկերոջը Սոնային, որովը տվելի իր էլիքսիրից հանը դրել էր և տենց ուժեղ ելույթներ էր։ Աննա ջան, դու ինձ համար բացահայտում էր, մրցակիցդ բնականաբար ուժեղ էր, բայց դու հենց ասեմ պատվով ելույթ ես ունեցել, հաստատ քո ելույթը ինձ շատ դուր եկավ, նոտաներդ մաքուր, դրայվով, ամեն ինչը շատ կարգին էր քո ելույթը, դու հաստատ իմացի, դա քեզ ասում, Ռայսային դե վերջով ես հա պետք է գովամ, ինքը որ իմ թիմ չի եկել, միշտ քիզ բաներ եմ իրան ասում, որ մի քիչ ցավացնեմ, բայց Ռայս ջան, ցավը տանեմ, իսկականից սուպեր արտիստ ես դու ու ինչ ասեմ, ամեն ելույթդ բան ասենց լավ entertainment-ա, ելույթա, որտեղ դու իսկական արտիստի նման դուրս ես գալիս ու ելույթ ես ունենում ու մեզ երջանիկ պահեր ես պարգևում, ես քեզ իրոք հաջողություն եմ մաղթում, անկախ ինչ հաջողությունների դու քո կյանքում կհասնես, ես
քո ամեն մի փոքրիկ անգամ նվաճումներով ուրախանամ։ Դու շատ լավ մարդ ես ու լավ արտիստ ես։ Մերսի շատ, մերսի։ Շնորհակալություն Հայկո, եւ կարծում եմ բոլոր իրավունքները վաստակել եք Սոնա, որպեսզի հպարտությամբ այժմ խոսեք ձեր։ Իհարկե հպարտ եմ շատ, երկուսով էլ շնորհակալ եմ իմ գոհեկաներին, իմ ընկերներից խոսքերի համար։ Աննա, քեզ շնորհակալ եմ շատ, որ նոր բաներ ես նյուանսների վրա, ես նյուանսների մեռած եմ, ուրախ եմ, որ մենք իրար հետ հանդիպեցինք 16-ը, չէ՞, ուզում եմ սաղետ իմանա, ու որ հանդիպեցինք այդ նյուանսները, հլը հիշի սկզբից, հա քո երգած արդեն երգն էր, բայց դու սենց չէիր երգում իրան, ձեր շնորհակալ եմ։ Ռայսա, ես քեզ շնորհավորում եմ, որ գոհացնում ես։ Ռայսա Ավանեսյանը շարունակում է նախագիծը Հայաստանի ձայնում։ Եվ ուզում եմ, որ մեր Աննան կա մեր հետ, մեզ այցելի կա, հավատա, լավ բաներ կսորես, ես թող երջանկության աղջիկների հետ կապ չունեմ, Ան, դու պդի գաս մեր հետ, լիքը բաների կսորես, հասկացար, մերսի քեզ շատ։ Շնորհավորում ենք Ռայսա Ավանեսյանին, նա արդեն եզրափակչում է և հույզերը տեղի են տվել։ Ես եկա խոմոտ, սյո արդում չկա, հաստատ չկա, ձեշիր, ասել եմ ու միշտ կասեմ, ես քեզ չեմ խղճալու, որտև քո մեջ լիճն ես եմ ուզում ուժեղ դառնալ, իսկ խղճում են, չեմ ուզում ասել, քեզ չեմ խղճալու, դի ուժեղանաս, ես քո փորձությունը այս հենց բարձացալ վերև, սսար, դավայ, լուբլու չիգա, Всё, перестань. Шкалец лате. Всё. Давай, скажи слово. Եկեք ավելի բարձր ծափահարենք սիրելի բարեկամներ Աննա Բարսեղյանին, ով մինչ այս պահը Հայաստանի ձայնը նախագծում էր, և վստահ եմ այս հանդիսատեսի ծափահարությունները փաստում են այդ փաստը ու մեր հեռուստադիտողներն էլ ակնկալում են տեսնել ձեզնից նոր երգեր ու տեսնել ձեր աճը երգարվեստում։ Աննա Բարսեղյան, ձեր ծափահարությունները։